Արտակարգ իրավիճակների պետական ծառայության ճգնաժամային կառավարման կենտրոնը մեկ օրում ստացել է 250 ահազանգ, այնքան, որքան սովորական պայմաններում մեկ շաբաթվա ընթացքում պատճառը եղանակներ։ Ժամը 15:22-ին նկատվել է ամպերի կարկտաբեր ամպերի ձևավորում կղկես սարի ուղղությամբ, շարժվել է դեպի արևելք։ Ժամը 16:40 հասնում էր արդեն Ստեփանակերտ քաղաքի մնագծին։ Ստեփանակերտում մոտ 1 ժամ տևած ուժգին քամու կարկտի եւ հորդարատ անձրևի պատճառով վնասվել են ճանապարհներ, շինություններ, պոկվել են տանիքներ, մոտ 10 մեքենա վերածվել է մետաղի ջարդոնի, շատ շենքերի նկուղներ լցվել են ջրով, վնասվել են նաեւ էլեկտրասյուներն ու գազատարները։ Կարկտից վնասներ են կրել նաեւ մայրաքաղաքից ոչ հեռու գտնվող Ասկերանի շրջանի Սարուշենի, Սղնախի եւ Ակնախբյուրի համայնքների, ինչպես նաեւ Շուշի եւ Քաշաթաղի շրջանների որոշ համայնքների տնտեսությունները կանգնողական աշխատանքներն ընթացքի մեջ են։ Ստեղծված է օպերատիվ շտաբ, արդեն կան կազմակերպություններ, արդեն նշված է կազմակերպությունները, ամեն ինչ կա եւ քաղաքում էլ փողոցներ կամ եթե մի քանի տեղ որ վնասվել է, այդ հարցերով էլ ենք մենք օգնություն ցաբերելու։ Էլեկտրական եւ գազահսկան բոլոր աշխատանքները ավարտված են, շենքերի տանիքները հիմա արդեն վերանորոգման ընթացքում են, իսկ մնացած արդեն այդ մաքրման սանիտարական այդ աղբի հեռացման աշխատանքները նույնպես արդեն երեկվանից ամբողջ գիշեր եւ այսօր էլ արդեն ընթանում են այդ բոլոր աշխատանքները։ Ուժեղ քամին հորդարատ անձրևն ու կարկուտը հասցրել են միայն նյութական վնաս, ըստ պատասխանատուների վնասվածքներ ստացողներ չեն եղել։ Նորայր Հովստեփյան, Մերուժան Հայրապետյան, ժամը լրատվական։